为了加强两军的合作与交流，这是我的一个使命和任务。Անդառնալով այդ հարցին, լինելով ռազմական գծով, իմ առաջնային նպատակն է զարգացնել համագործակցությունը երկու երկրների ռազմական ոլորտում։ Ես ցանկանում եմ ասել, որ թե Հայաստանը, թե Չինաստանը ունեն մշակույթի առումով ունեն շատ ընդհանրություններ։ Եվ պատմության ընթացքում շատ թե Չինաստան, թե Հայաստանը շատ դժվարությունների միջով են անցել։ Եվ երկու երկրներն էլ կարողացել են այդ դժվարությունների միջով դուրս գալ։ 我认为两军的交流与合作就是建立在这种共同的相似的文化基础之上。 Եվ այդ ամենը իհարկե հիմք է, որպեսզի զարգացնենք համագործակցությունը տարբեր ոլորտներում, ռազմական ոլորտում նույնպես։ 因此无限的发展的空间。因为我来干两年不久，我研究了一下，就是两国在这个国际维和、人道主义扫雷、军事教育、军事改革方面有很多的共同语言。 Եվ իհարկե միջազգային հարաբերության, հումանիտար ականաձեռնման, ռազմական կրթության եւ ռազմական բարեփոխումների ոլորտում նույնպես կարող եք իրականացնել համագործակցություն։ Ինչը ո՞ ճիլի՞յու՝ Եվ այդ ոլորտները համագործակցության զարգացման մեծ ներուժ ունեն։ Թույլուն ցայ ճեսիե լինյու՝ Եվ ես ամեն ինչ կանեմ, որպեսզի Չինական Հանրապետության ռազմական ոլորտում այլ ավելի զարգանան։